Ինչպես Թեռնյուզն արդեն տեղեկացրել է, օրեր առաջ դերասանուհի Տաթևիկ Ադումյանի ամուսնու ծննդյան օրն էր։ Ըստ դերասանուհու Instagram-յան սթորիների, նրանք կեսգիշերին օդանավակայանում էին, որտեղ էլ Տաթևիկը շնորհավորել է ամուսնուն։ Դրանից հետո Տաթևիկը նաև հրապարակել է այն, որ օդանավակայանում հայտնում են նրանց անունները ուշացողների ցանկում։ Օդանավակայանում կնոջը խայտառակ անելը էլի ամեն մարդու խելքի բանը չէ։ Իրականում մենք արդեն տեղում էինք ու նստում էինք ինքնաթիռ։ Հրապարակմանը կից գրել է դերասանուհին, այնուհետև նա մի քանի հոլովակ է հրապարակել ցույց տալով, թե ինչպես են Վրաստանում նշել ծննդյան օրը։ Առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակները և մի քանի այլ լուսանկար։ Ադամյան Տաթևիկ, Ադամյան Խաչատուր, մոտեցիք վեճարում։